Ավելի քան 109,000 մարդու 108 երկրներից միավորել ու մի գաղափարի շուրջ է հավաքել ապագա հայկականը նախաձեռնությունը, մշտապես ուշադրության կենտրոնում պահելով Հայաստանի հիմնախնդիրները։ Նախաձեռնությանը միացել են մարդիկ Հայաստանից, Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից ու աշխարհի այլ երկրներից։ 17,000 հոգուց 19%-ը դա Ռուսաստանից էին միացել, ԱՄՆ-ից 3%, Ֆրանսիայից 1%, բայց 100 երկրից, պատկերացեք 100 երկրից միացողներ կային ու հետաքրքրություն կա։ Նպատակը մեկ պետք է լինի, որ Հայաստանը հանեն, ոտքի կանգնացնեն, որովհետև մենք իրոք անդունդի եզրին ենք։ Այս տարվա ընթացքում ապագա հայկականն անցկացրել է 46 վիրտուալ ու 26 ոչ վիրտուալ քննարկում։ Բաց հանրային քննարկումներն ու ոչ վիրտուալ հանդիպումներն անցկացվել են Հայաստանում, Ռուսաստանում, Վրաստանում ու Իտալիայում։ Մենք շատ ժամանակ հիմա ծախսում ենք ներքին մեր process-երի ստրուկտուրայի կառուցման, այդ ներքին մեր կազմակերպչական խնդիրների շուրջ, որպեսզի դա ավելի արդյունավետ հասնենք գանկետ լուծումների, այդ process-ը լուծումների ծանցնի պրոյեկտների և պրոյեկտների իրականացումը բերի նպատակների իրականացմանը։ Հայաստան 2041 բարեգործական հիմնադրամը Մաքենզին Քամփանի համաշխարհային խորհրդատվական ընկերության հետ իրականացրել է նաև Հայաստան 2021-2041 մակրոտնտեսական ախտորոշում լայնածավալ ուսումնասիրությունն ու մանրամասն վերլուծել տնտեսության 5 գերակա ոլորտները՝ գյուղատնտեսությունը, բարձր տեխնոլոգիաները, առողջապահությունը, կրթությունն ու զբոսաշրջությունը։ Տարբեր մարտիկ են ստեղծել Արմենի 2041 կազմակերպությունը։ Դա ինչու մի եկիր չի, որը իրականում ցույց է տալի մեր հայկական աշխարհի իրականությունը, չէ՞, ծրված աշխարհով մեկ։ Մարդկանց ենք վերցրել աշխատանքի Երևանում, տարբեր աշխատանքներ կատարվել, պրոյեկտներ են սկսվել, մարդկանց հետ են ծանոթացել, դա շատ կարևոր է, մենք թերագնացում ենք շատ ժամանակ, բայց երբ որ մեր հայկական աշխարհի մեջ մարդիկ իրար հետ ծանոթանում են, շատ կարևոր պրոյեկտներ կարող են ստացվել և Հայաստանի համար, և հայկական աշխարհի համար։ Ապագա հայկականը նախաձեռնության խմբում են Ռուբեն Վարդանյանը, Նուբար Աֆեյանը, Ռիչարդ Ազարնյան, Դավիթ Թավադյանը, Արթուր Ալավերդյանը և Արամ Բեկչյանը։ Անիսողոյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։